նրանց, որոնք խիզախ կյանքով դաժան մահը հեգնեցին և հպարտ մահով մեր սև կյանքին փայլ տվին։ Դուք էիք, որ ազատության տատասկոտ ճանապարհին ցավոտ ու բոսոր մշուշի մեջ հյուսեցիք մեր ամենից գեղեցիկ ու խիզախ երազները։ Դուք էիք, որ ըմբոստության ժայռերի բարձրությունից գահավեժ նետվեցիք ժողովրդի մեծ տառապանքի ծովը, որ մոլեգնած ու մրկացուկ երում էր ձեր ոտների տակ։ Դուք էիք, որ բռնության ու արհավիրքի խեղդող խավարի մեջ ձեր բոցավառ աչքերի հրափայլ բոցով մոլոր ու լքված հոգիների ուղիները լուսավորեցիք։ Փառք ձեզ։ Հազար տարիների արյունի մառախուղի միջից ձեր գլխին տեղացող անթիվ հարվածների տակ դուք քայլում եք անհողդողտ, համառ ու վսեմ դեպի մի վեհագույն, մի սքանչելի նպատակ։ Քայլում եք հևի-հև, վիրավոր, խոշտանգված, ձեր հսկա թիկունքին կրելով մի բեռ, որից անրության տակ այնքան ազգեր լացով խորտակվել են ու կորել, որպես մրիկներից փշրված փոշու ամպեր։ Հոյակապ բախումների ու հսկայական պայքարի մեջ ձեր բաց ու գունատ ճակատներին կախված մնացին բոլոր զրկվածների, բոլոր դժբախտների հուսացող հայացքները։ Ձեր երկաթ բազուկների գոր հարվածները չարիքի խոլ կամարները դղրդացրին և տանջված հոգիների մեջ ազատության հույզերը փոթորկեցին։ Եվ այժմ, ով ուխտյալ հսկաներ, ազատության խորանի առաջ, ծնրադիր, ձեզ եմ նվիրում ձեր արյունով ցողված այս կարմիր երազները։ Եվ ձեզ, ով անանուն ու կորած մարդիկներ, մութ անտառներում և մռայլ ձորերում ընկած հերոսներ, որոնց վերջին հառաչանքները մրրիկներին են պահ տրվում, որոնց ոսկորները հողմերն են լիզում հեծեցալով, ձեզ բոլորիդ պաշտամունքի և հիացումի արցունքով և ձեզնով այն վսեմ, այն արյունաներ գաղափարին, որին այնքան սերուններ փարվել են խանդաղատանքով, և որ ահա ձեր շնորհիվ փայլփլում է մեր մռայլ հորիզոնի վրա։ Փառք ձեզ, խոնար հերոսներ։ Ով հորինեց այս պատերազմը։ Այդ որ չար դավադիր վճռի հրապարակումն էր մեր ուսերին, որ արնացոր հրամանի սրբագրումն է մեր բազկին։ Վարակի խառնամբող խուժանի մոլագար արշավի կասեցումն է այս կռիվը, թե չարիքի արնախում երախը փակնելու մի վերջին փորձ։ Արդեն քանի դար, ով հորինեց այս պատերազմը։ Մովսես մեծ պապի Գերդաստանը ոսմանցուց փրկելու շինականի պարզամիտ վճիռը նրան տեղահան արեց սասնագավառից ու կորսված փրկյալը անասելի զրկանքներով կտրելով բարկ տատասկոտ անապատը հանգրվանեց Սիրիայում։ Բայց այդպես էլ գաղտականի խարանը թոթափելու ուժ ու ժամանակ չունեցավ։ Պապի խեղճ անիմաստ վարմունքը Հովանես Թորան խռոված հոգուն հանգիստ չէր տալիս։ Բայց խեղճության վարակը ուժ ու մարմին էր դարձել ու բնավեր ազգը համատարած լքել էր երգիրը։ Հույսի վերջին պշրանքը աղոտ, բայց կայսկլտում էր նրա հոգում։ Արդեն ծնվել էր առաջնեք որդին, ու մի օր իմաստնացած վճռով Զաբել կնոջ ու զավակի հետ տեղափոխվեց հայրենիք։ Զարթոնքի կոչնակն էր ազդարար, և նա իր կոչման ու խոստման վճռով տեր կանգնեց իր կրվին։ Նահայի դարը ճակատագրից քամված մի անուն էր, որ նախ ծնվեց որպես կարոտ ու չքացման լույսի հետ իր թանկ, պարարտ շիվերը նվիրաբերեց խեղճ տկար հոգիներին։ Այսօր մենք ապրում ենք աշխարհի մի ճյուղի վրա։ Եթե չլիներ ծովի ծով Հայաստանը,
من کیروی اسکان چکویا دبینگ ایسور ال اشخاری اچ که هنس اس اشخاری میچوگی برایا ور میر چرن یه من کمیر کنا هادگان چنگ دا آریان کنو پیرات یرگیر چووی چو تبیلن کاسلن کس می پوکر کارپیم ایس می کدال کارپیم میت ایماستونی یسن کس گارودی چنوخ نیم گارودی یه گارودی نمانریت این کمپانیم سوورل Այնքան ողջամիտ հերադես եւ առասպել էին, արին ինչ որ 700 տարի չեր եղել, մենք այս համարձակությունը այս տարավոր թշնամուն ձնգի չէինք բերել, բայց բերեցին, բերեցին, հաղթանակեցին, հաղթանակով վերադարձան ժողովրդի վրա։ Ինքն էր առաջնորդն ու ցեղահպտակը, ու Պրոշյանի իր ջոկատը մկրտության տարավ Հադրութ։ Քյուրաթաղ ուխտաձոր գծում հսկում էին գյուղերի բարձունքները, կանխում թուրքերի ոտնձգությունները։ 1990 թվականի մայիսի 10-ը Պրոշյանի ջոկատի միասնական կազմավորման օրն էր։ Կարոտին ու Պետոին միացան Վարդգեսը, Մուշեղը, Դանիելը, Վարուժանը, Գագոն։ Կարոտը լուռ, վճռական կեցվածքով դրոշը շուրթերին տարավ ու քաղցրածոր հնչեց. «Եթե հարկ լինի, Կարոտ Մկրտչյան 89-ից Պրոշյանի դաշնակցական ջոկատների ընդհանուր հրամանատար 91-ից Ստեփանակերտի Աշոտ Ղուլյանի առաջին վաշտի գրոհային դասակի հրամանատար Թմայիչ միայն իրեն հատուկ բարի ժպիտով պարզ ընկերն ու զինվորը Ընդշամարտիկն ու մարտարվեստի գիտակը մարտի պահին վճռական անխուճապ հրամանատարն ու զինվորը այնպես ջղայն ու ինքնավստահ որ նրա ներկայությամբ զոհվելը բացառված էր։ Նա մարդկանց ոգեկոչելու կախարդիչ հմայք ուներ։ Գործահաղթական ավարտին հասցնելու հզոր կամք ու վճռականություն, անսպառ եռանդ։ Հանգստի պահերին ընկերների հետ էր, սիրում էր կատակել։ Սասնա պարն ու յարխուշտեն նրա կիրքն էին։ Անսահման սիրում էր մորն ու Ղուկաս եղբորը։ Ընկերների հրճվանքն էր, երբ խրող ձայնով տալվորիկի գովքն էր երգում։ Ինսունի աշնանը կարոտի տղերքը նոյեմբերյան Շամշադին գծից վերադառնալուց հետո կարճ դադար առան ու մեկնեցին հյուսիսային Արցախ։ Ուրշահեն Մեղրյանի հրամանատարության տակ համալրեցին Շահումյանի պաշտպանական ուժերը։ Զենք զինամթերքի հայթայթումից զատ Կարոտը, Պետոն ու Հրաչը շրջանի ինքնապաշտպանությունը կազմակերպելու համար կարճ ժամանակում տեղացի ուժերից ստեղծում էին նոր մարտական խմբեր, սովորեցնում նրան զենքի ու մարտարվեստի նրբությունները։ Դեկտեմբերի 28-ին Կարոտի ջոկատը վերադարձավ Հայաստան։ 91-ի ապրիլին խորհրդային զինվորական հրամանատարությունը սանձազերծեց օղակ գործողությունը։ Ապրիլի 18-ին Պրոշյանի, Բաղրամյանի, Հրազդանի ջոկատները միացան Գետաշենի, Թաթուլ Կրպեյանի հրամանատարության տակ գործող խմբերին։ Դա Թաթուլի, Կարոտի ու Պետոյի առաջին և ցավոք վերջին հանդիպումն էր։ Կարոտի խումբը տեղափոխվեց Մարտունաշենի դիրքերը, համալրելու Սիմոն Աչիկյոզյանի գլխավորած խումբը։ Սկսվեց խորհրդային զորքերի լայնածավալ հարձակումը։ Ապրիլին ընկան Գետաշենը, Մարտունաշենը։ Օգոստոսին հայաթափվեցին Բուզլուխը, Էրքեջը, Մանաշինը։ Աշնանը, Շահեն Մեղրյանի ջոկատները, Մեծն, Տիգրան, Արաբո, Պրոշյանի, Հրազդանի, Բաղրամյանի ջոկատների հետ վերստին ազատագրեցին հանձնված գյուղերը։ Իլուր աշխարհի հայտարարվեց Ղարաբաղի ազատության մարտիկներ կազմակերպության քաջարի զարկերը Լեսնոյում, Խոջալոյում։ Կարոտը այդ մարտիկների մեջ էր։ Այնտեղ էին Ղուլյան Աշոտը, Դուշման Վարդանը, Արթուրը։ Հետո էին գալու Փարուխի ու Մուտլուի հերոսական օրերը, ուր Կարոտն իր վճռական դերն ուներ։ Շուշիի ազատագրումից հետո Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հրամանատարության կողմից նախատեսված էր Գետաշենի, Մարտունաշենի ազատ կամո ռազմական գծի ազատագրումը։ 92 թվականի մայիսի 3-ին Կարոտի ջոկատը ուղղաթիռով մեկնեց Շահումյան։ Հրաչը, Կարոտը, Պետոն
հետևողականորեն գործի անցան։ Ականապատվում էին թշնամու բանուկ ճանապարհները, անակնկալ հարձակումներով շարքից դուրս հանում բենզինի ու զինամթերքի պահեստները։ Թաթուլի, Սիմոնի մահը նրանց նոր վրեժ ու առնականություն էր հաղորդել։ Անպարտելի է այն ժողովուրդը, որ ղեկավարվում է ոգու ձեռքով։ Իր հողի վրա պարտվելը կրկնակի ու աններելի պարտություն է։ Պատերազմական կանխատեսումները մոտավոր են, կտրուկ փոփոխվող։ Թվում էր, թե ոչինչ չէր խանգարում ազատագրելու Գետաշենն ու Մարտունաշենը։ Տղերքը պատրաստ հրամանի էին սպասում, սակայն կատարվեց անհասկանալի։ 1992 թվականի հունիսի 13-ին ռուսական մեծաքանակ զրահատեխնիկան անսպասելիորեն լայնամասշտաբ հարձակումով առաջ շարժվեց։ Ինքնաթիռները անընդհատ ռմբակոծում էին առաջավոր դիրքերը։ 25 և 29 դիրքերը, ուր կարոտի, պետոյի տղերքն էին, համառորեն դիմադրում էին։ Սակայն ռուսների և թուրքերի թվական բացահայտ գերազանցությունը ճզմում էր պաշտպանական օղակը։ Պետոն Վարկեսի հետ ընկնում է շրջափակման մեջ ու քաշվում քարայրը։ Սկսվում է դիրքային նահանջը։ Արդեն հանձնվել էր 25-րդ հենակետը։ Վիրավորներին ու զոհվածներին տղերքը դուրս էին հանում։ Շահումյանի ինքնապաշտպանության շտաբից մի փոքրիկ ջոկատի գլուխ անցած դեպքերի վայր է հասնում կարոտը։ Այնինչ տեսավ, շանթի պես հարվածեց նրան։ Կարոտը որոշում է դիրքերը ետ բերել։ Նման վիճակում գուցե և անխոհեմ էր նրա վճիռը, բայց այլ ընտրակ չկար։ Ուշեղի հետ նրանք մագլցում են ջամբազի բարձունքը, սակայն նրանց ճանապարհը փակում է թշնամու հետևակը և սկսվում է անհավասար մարտը։ Մուշեղը վիրավորվում է ու կարոտը կարկադրում է ամեն գնով մուշեղին դուրս բերել, իսկ ինքը գնալու տեղ չուներ։ Կարոտը երբեք այդ պարտությունը չի զգացել և չի ընդունել, որովհետև շտաբից երբ որ զանգել, կապնվել, ասել են դուրս արեք արդեն, փոստերը վերցրած է, չի հավատացել։ Պետք է վերցնել, հետ վերցնել այդ դիրքերը և պաշտպանել, միակ խոսքը, որ ասել է, դա է այլ։ Նա չտեսավ այդ պարտությունը, չէր կարող։ Մովսես Մկրտիչ պապերի գաղտականի խարանը նրանց ճակատից պիտի մաքրվեր ու կարոտը ջնջեց այդ բիծը։ Նրա համար որևէ կերպ ապրելը բարոյական հատկանիշ չէր ու նա Դավիդեն դուրս եկավ զենքով ու բաց ճակատ։ Կարոտը բոլոր ժողովրդի գողքն է և իմ գողքն է, իմ սրդումն է, իրա կորդերը, իրա քաջությունը, իրա յուրաքանչյուր նիստուգացը, իրա ցանած սերմերը, բոլոր հայտուկները, այն սերմերը, որ ցանեցին, այսօր այդ սերմերը բոլորը զրել են և խոսում են մեզ հետ։ Կարոտը ինձ հետ է, ժողովուրդը ընձնից ավել հավատք ունի, որ ինք ողջ է, ոչ մեկ ինձ չի ասի, որ կարոտը զոհված է։ Նա երկրպակեց իր ճակատագրի Աստծուն ու խոնարհվելով հայկյան ցեղին մարտիրոսվեց ջինջ հերոսությամբ։ Կարոտ առաջին, կարոտ երկրորդը, կարոտ մեկ, կարոտ երկուսին, ամեն ինչ նորմալ է, կապը լավ է, հասկացա, ընդունեցի, կարոտ իրեք, կարոտ երկուսին, կարոտ իրեք, կարոտ երկուսին, ամեն ինչ նորմալ է, կապը լավ է, հասկացա, ընդունեցի։ Մարովլեր ալանջին սեպան պեր պատեց, արձակավար յուր որդիներ ինք անչեց, նրանց թվում գնաց կարբի դաշնարնոտ, դաշնակ ծագան կաչներ անուն է կարոտ, նրանց թվում գնաց կարբի դաշնարնոտ, դաշնակ ծագան կաչներ անունը կարոտ։ Հիշեք հայեր չմորանակ ձեր նախնյացանում, նրանց հոգին միշտ մեզ հետ է դժվար պայքարում, մեզ շահուշի դուն հետ նորդնես կաչ տալ որիքցի, մենք ես երբեք չենք մորանա շուտ վերադարձի։
Մեշա ուշի դուն հետ նորդնես, կաչ տալ որիքցի, մենք ես երբեք չենք մարանա շուտ վերադարձի։ Անցայր են Շահումյանի անտառները, ու մի օր մռավի վեհ ու ալեհեր լանջին կհայտնվի կարոտը։